Այդ մարդկանց, որոնք
Kartu Bey'inle imal edin. Polisi imaz modeli amacı etmesine mobiliniz bir detrazı bir bancı et. Aydın mümkün asfaltı bir işle kapatmasın. Bir işle. Bir işle durmaya bir açgı bir batı imal verin. Polisi ne zaman kartı yani imaz modeli amacı etmesine mobiliniz bir detrazı bir bancı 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 etmesine Մենք մարդ այն դատաստան ենք մեզ մեր մտքով, մեր մտքի իմաստության, մեր մոտեցման, այն ինչ ասված ինքն է աշխատում, ողորմության և իր հայրապասին։ Ես միշտ հիշում եմ մեր սիրելի Սահակ Սրբազանի մի օրինակը, որ ասում է, երբ որ եկեղեցու մեջ նայենք մեր բոլորը կարող են տեսնել մարդկանց, ովքեր որ մի փոքր տարատեսակ ծանր մոտեր ունեցած։ Մարդիկ, ովքեր որ ուժ ունեն ապրելու և եկել են այս պահին եկեղեցին, և երբ որ մեր կողմը կապրեն, կարող են մենք որ շենք ասենք, որ մի քիչ հեռանանք, որպեսզի կարողանանք հանգիստ ստանալ։ Եվ Սահակ Սրբազան այդ օրինակը բերում է ասում, իսկ երբ որ հրեշալի են դան մեր կողմը կապրեն, իրենք են ըստ երևույթի մեզանից որ շենք, ասենք որ մի քիչ հեռանանք, որտեղ մեր հոգիներից են ուժված։ Հետևաբար սիրելիներ, մենք չգիտենք Աստծո չափանիշները։ Մենք չգիտենք Աստծո կատարած ընդունությունը ինչպես է, բայց դա չի նշանակում, որ մարդկային դրամաբանության սահմանը մենք չգիտենք, իր պիտի դողենք։ Դա նշանակում է, որ Աստծո տված իմաստության լույսը պիտի տեսնենք, որովհետև եթե մենք համարենք, որ բոլորն են Աստծո կողմից ընդունվածները և մենք չենք, որ պիտի իրենց դատենք, կամ մենք չենք, որ պիտի կնկատանենք իր արարքը, կամ մենք չենք, որ պիտի հուշենք, կամ խրատենք, կամ խրախուսենք, կամ հանդիմանենք, նշանակում է, որ կներների անարդյունքը չափից ավելի ազատություն, որտեղ որ ոչ ինչ ուզում է անում է ասելով, որ ես Աստծո ընդրվածն եմ, ինչպես որ այսօր շատ շատերը դրում են բարձրացրել և ասում են, ինչ տարբերություն իմ և կահանայի մեջ, ես եմ կարող եմ դերեր արածել, ես եմ կարող եմ բժշկություններ անել, ինչ է եղել, դրանով ես ուշադրան, ավելի սուրբ եմ և ավելի մաքուր կան կահանան, և մենք չենք կարող հանդիմանել ասելով, որ ինչ ես ուզում, կարող է ինքն Աստծո դիակոն, նման բան չկա, որովհետև նույն Սուրբ Գիրքը ասում է հոգիները դրվեցին, հոգիները դրվեցին, Քրիստոս ինքն է ասում, ինձ չեք հավատում, իմ գործերին հավատացին, ուրեմն կյանքի ընթացքը գոյություն, մարդկային դրսեր ու գոյություն, այո, բոլորս այսօր այստեղ հավատաց ենք, նստած ենք, մենք բոլորս կանչված ենք Աստծո կողմից, և մեր Սուրբ Մտրտության Սուրբ Գնիկով ընդրված ենք այս, ընդրված ենք Աստծո զավակներ լինելու, ուրեմն բոլորս ենք կանչված ենք և ընդրյալ ենք։ Հարց է առաջանում, ամեն մեկս սաց զավակ, ինչու համար ենք ընդրված, յուրականչում մեկս մեր անելիք, և յուրականչում մեկիս Աստված տալիս է այն չափով իմաստություն, որ չափով որ մենք պետք է իրարենք այս կյանքի մեջ։ Ուրեմն ես երբեք իմ դիմացինին նման չեմ կարող, իմ դիմացինը ինձ չի կարող նմանել, մենք տարբեր ենք, մենք տարբեր տեսակներ ենք մեր մարդկային ընտանիքի մեջ, մենք տարբեր օրգաններ ենք Քրիստոսի մարմնի մեջ, որով որ յուրականչումներս մեր անելիքում ենք, կյանք կամ համար այս մեծ օրգանիզմի կոչվում է Քրիստոսի մարմնը։ Հետևաբար այն իմաստությունը, որ Աստված ինձ տվել է, այդ իմաստության իմաստն է տվել է ձեզ, որպեսզի իմ և ձեր իմաստությունը միասին Տիրոջ պատկի բողոքի։ Այն հատվածը, որ ինձ է տվել, այդ հատվածի շարունակությունը իմ կանա երկրորդ է տվել, որպեսզի երկուսիս գործունեությամբ մենք կարողանանք ամբողջացնել կանայական կոչման փոխը եկեղեցին։ Հետևաբար ոչ ես եմ իմար, ոչ մեզանից որևէ մեկը, ոչ ես եմ իմաստում, ոչ մեզանից որևէ մեկը, որտեղ յուրականչում մեկս Աստծո զավակ ենք, և հետևաբար եթե զավակ ենք, նաև ժառանգակից ենք Քրիստոսին, ուրեմն ունենք այդ բաժինը Աստծո ստացած, Տիրոջ իմաստություն։ Այդ մասին է ասում Պողոս Առաքյալը իր մտքի շարունակության մեջ, ասում է, իրավ որ եղբայրներ, ձերս կոչումին նայեց ըստ մարմնի, ոչ շատ իմաստություններ, ոչ շատ զորներ և ոչ շատ աստվականներ կանչվեցին, բայց Աստված ընտրեց այս աշխարհի հիմարներին, որպեսզի համաչեցնի իմաստություններին, և Աստված ընտրեց այս աշխարհի հիմարներին, որպեսզի համաչեցնի
Աստված աշխարհի ոչ ոքիների նախանավարմազերի եւ ոչինչների նպրեց, որպեսզի իրեն իրենց մի բան բացողների ոչինչներացի, որպեսզի ոչ մի մարդկային երակ չբացեն Աստծո առաջ, որովհետեւ նրանով կա Քրիստոս Հիսուսի մեջ, որը եղավ մեզ համար Աստծոց եկած իմաստություն, արդարություն, սրբություն եւ բնություն, որպեսզի ինչպես նպածել է, նա ով բացելու է, ով բացելու է. Ուրեմն այն պահի, երբ որ մեզ լսում է, դեպի մենք մեծ բան ենք մեզանից ներկայացնում, այդ պահին Աստված մեզ հիշեցնում է Պողոս Առաքյալի բերանով, որ չբարձրանաս, որովհետև ունես ոչ մի բան, Աստված քեզ ոչ մի բան չի տվել, որովհետև Աստված ամենահզորին, ամենաիմաստունին, ամենակարողին չի կանչել իրեն ծառայել, տկարին է կանչել, որպեսզի այդ տկարության մեջ տիրոջ կարգ լինի։ Հրագանչում մեկս նկարել, կահանան էր նկարել, հավատացյալ էր նկարել, եպիսկոպոսն էր նկարել, կաթոլիկոսն էր նկարել, բայց կա տիրոջ զորությունը, տիրոջ շնորհի գործը մարդկային անձի մեջ, որտեղ որ ամենատվարը կարող է դառնա Աստծո համար գործի իր խոսքը տալուզել, իր բարկությունը ստանալու և մարդկանց դեպի Աստված առաջնորդ։ Ուրեմն ոչ մեկս ուժեղ չեք, եթե ոչ տիրոջով, ոչ մեկս արդար չեք, եթե ոչ տիրոջով, ոչ մեկս իմաստուն չեք, եթե ոչ Քրիստոսով։ Պողոս Առաքյալն ասում է, դու Քրիստոս Հիսուսի մեջ ես, և նրանով ես ճանաչվում։ Ես չկամ այլևս, մկրտության ժամանակ մահանում են, հաղում են և հատուսան են կարվում Քրիստոսի հետ։ Ուրեմն ինչ ունեմ պարծենալու, որ ույն մյուսը չունեմ, ինչ ունեմ հպարտանալու, որ մյուսը չունեմ, եթե հետ Աստծո շնորհ, եթե ունեցված Աստծո պատկերն է, եթե ընկերներ Աստծո նմերն է, եթե ինչ շրջապատող սիրելի մարդիկ Աստծո ողորմությունն է, ինչ ունեմ, որ իմն է, ոչինչ, ապա ուրեմն ինչով եմ բարձելու, կամ ցույց եմ տալիս մեկի մտքունեմ, ուրեմն սիրելիներ, որևէ մեկս, որևէ մեկը, որևէ բան չունեմ, որ ձերն է, այն ինչ որ մենք ունենք Աստծուն, մեր մեկ մոլորված ոչխարն է, Աստծուն դերն է մեզ, որպեսզի մենք դառնանք ոչխար կտրողներ, մեր ամենահիմար եղբայրն է, Աստծուն դերն է, որպեսզի մենք համբերություն դրսևորենք այդ փորձության մեջ, մեր ամենահպարտ և իմաստուն եղբայրն է, Աստծուն դերն է, որպեսզի մենք խոնարհություն սովորենք իր հպարտությանը մեջումս, հետևաբար այն ինչ որ մենք ունենք, Աստծուն դերն է մեզ, մեր լավը և մեր վատը այդ պահին Աստծուն օգնությամբ, որպեսզի մենք սովորենք լինել լավը, լինել այն իմաստունները, որ Աստված ուզում էր մեզ։ Ուրեմն այսօրվա ավետարանական և ընդլեցվածային պատգամը կայանում էր նրա մեջ, որ մենք ոչինչ ունենք, եթե ոչ Աստծո պատկերը, մենք չենք կարող այդ իմաստունները լինել, եթե ոչ Աստծո ողորմությունը, և եթե մենք իմաստուն ենք, ոչված են արդարությունը, սրբությունը, կրկությունը ցույց տալու մարդկանց առաջ։ Ես մաղթում եմ, որ յուրաքանչյուր մեկս, որպես մեկ ուրուսյալ ոչվար, դտնվենք Աստծո աչքի առաջ, կրկվենք Աստծո աչքի առաջ, միանալ կայնի մեսունիններ, եթե մեկս կարծել ենք, որ մենք նկար ենք, լավը չենք, և նրա համար ենք 99-ից փախել և անգույի վրա ծվարել, վերադառնանք 99-ին, որտեղ իրենք էլ մեզանից լավը չեն։ Եթե մեկը կարծում է, որ 99-ից ավելի լավն է, նրա համար է անգույի վրա ծվարել, թող վերադառնա 99-ին, որտեղ ինքը լավը չէ, քան այն 99-ը։ Եթե մեկը կարծում է, որ ինքը այլևս անարժան է այս կյանքը ապրելու, թող վերադառնա ապրելու, որովհետև ես էլ անարժան եմ այս կյանքը ապրելու։ Եթե մեկը կարծում է, որ այս կյանքում ինքը չունևոր է, թող գա ինձ մոտ, որտեղ ես էլ եմ չունևոր։ Եթե նա նյութական չունի, ես ցավոք սրտի հոգևոր չունեմ։ Եթե մեկը կարծում է, որ ինքը աղքատ է
ծավալով է կանոնական հատված։ Ուրեմն որևէ մեկ այս հասարակության մեջ Աստծո առաջ ինձանից լավը չէ եւ ինձանից վատը չէ։ Ուղղակի յուրաքանչյուրներս ունենք մեր ոչնչը, յուրաքանչյուրներս ունենք մեր առաքելությունը եւ Աստծո կողմից տրված մեր խաչը ներս է։ Ուրեմն յուրաքանչյուրներս պարտավոր ենք մերը տալ օգնության, խրատով, անդիմանության, զգուշությամբ, սիրով, ճանաչությամբ։